Որտե՞ ձեր հերթերը այնքան հեռու է, որ չի հասնում ոչ մի հարց, ուզում ենք լսել ինչ հարցում եք համեցեք։ Շնորհակալություն այդ ցանկության համար։ Պարոն Սարգսյան, 2020 թվականին խոսելով Սարդարապատում պատերազմից ընդամենը մի քանի օր առաջ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ մենք ունենք տարածաշրջանի ամենաինտելեկտուալ բանակը։ Հաստան 2050 վերափոխման ռազմավարության մեջ մի յուրօրինակ, ուրեմն մեկնաբանություն կա, նպատակ կա մեկ շնչի հաշվում ունենալ աշխարհի ամենամարտունակ բանակը։ Եթե կարողանաք բացատրեք ինչ նշանակում մեկ շնչի հաշվում ամենամարտունակ, ժամանակ երեքի խնդրեմ, այլապես մի ծանացեք։ Հիմա ես ձեր օրենքի նախագծով, որքանով է ազդելու այս օրինագիծը բանակի ինտելեկտուալության վրա։ Օրինակ, ես որոշակի կասկած ունեմ, որտեվ եթե երիտասարդ, օրինակ, սովորում է արհեստական բանականության մասնագիտությամբ, ինքը պարզ հաշվարկ կա անում, վճարեմ ասենք 5 միլիոն, լավ, սովորեմ, հետո գնամ, կամ ինչ-որ մի գումար վճարեմ, սովորեմ, որովհետև դա ինձ մի ինտելեկտուալության վրա խնդրեմ կենտրոնացնել։ Շնորհակալ եմ։ Նախ ասեմ, որ այս օրենքի նախագիծը մեր բանակին տալու է հնարավորություն նոր զորակոչիկներ և նոր ֆինանսական միջոցներ, որ այս պայն մենք չունենք, և դա կարելի ասել վատնում ենք այս օրենքը չընդունելով։ Այսինքն միջև այս պահը համենայն դեպս օրենքը չենք ընդունել, և այն քաղաքացիները, ում 27 տարին լրացել է կամ վերադարձել են որևէ պատրվակով, խուսափել են պատասխանատվությունից, օրինակ ներկայացրել են, ասել են ես վատառողջ եմ, այ 18 տարեկանում եմ եղել վատառողջ, մեր գիտությունը չի կարողանում ապացուցի, որ նա 18-ում եղել է վատառողջ, թե չի եղել, քանի որ ապացուցողական բեռը մեղադրող կողմի վրա է, և այս հանգամանքով բազմաթիվ քրեական գործեր կարճվում են, և քաղաքացիները ոչ դատապարտվում են, ոչ էլ ծառայում են։ Իմ առաջարկած օրենքի ընդունման դեպքում, եթե քաղաքացին վերադառնա և անգամ մենք տեսնենք, որ նա պիտանի չէ պարտադիր զինվորական ծառայության, նա պարտավոր կլինի վճարել 15 միլիոն դրամ։ Այսինքն մենք միայն կշահենք օրենքի ընդունման դեպքում, և այսօր բազմաթիվ հազարավոր քրեական գործեր ունենք կարճված, որ քաղաքացիները չեն ծառայել և չեն էլ դատապարտվել։ Համաձայն արձագանք։ Պարոն Սարգսյան, հասկանում եմ, ինչ եք ասում, բայց իմ հարցը ուրիշ է, այսօրվա բանակը, 50 տարի առաջվա բանակը չի, այսօրվա զենքը, կապի միջոցները, մնացած ամեն ինչը բարձր ինտելեկտուալ պատրաստվածություն են ենթադրում։ Եվ մարդը, որը ունի բարձր ինտելեկտ, լավ, ես չեմ ուզում կապեմ իր եկամուտի հետ, ճիշտ հասկացեք, չեմ ուզում ասում, որ բանվորը գյուղացիական բանակը նվազ ինտելեկտուալ է, քան օլիգարխիկ բանակը, լավ, բայց մենք տանում ենք բանվորը գյուղացիական բանակի սրանով։ Ես ինչ եմ ուզում ասում, ասկան են երիտասարդը, ով իր մտավոր կարողություններով կարող է ավելի շատ փող աշխատի քաղաքացիական կյանքում, ինքը կդնի և կաշվարգի, այսքան տան բանակից ազատվեմ և գնամ փող աշխատեմ, սրանով դուք պոտենցիալ բարձր ինտելեկտուալ կադրերի հոսքը բանակ, արդյոք չեք նվազեցնում։ Շնորհակալություն։ Ես կասեմ ուղիղ հակառակը, բարձր ինտելեկտուալ ձեր նշած մարդկանց մենք բերում ենք բանակ, որովհետև այսօր ընդունենք նա ավարտել է լավագույն համալսարանների աշխարհում, նրա 27 տարին լրացած է, նա ցանկանում է գա բանակում ծառայել, չունի նման հնարավորություն, քանի որ մենք նրան ասում ենք, քո 27 տարին լրացած է, դու չես կարող ծառայել, այդ ձեր ասած ինտելեկտուալներ, ովքեր ունեն գումար, աշխատել են, սովորել են, օրենքի ընդունման արդյունքում կունենան հնարավորություն բանակում ծառայելու և իրենց գիտելիքները իշխանապետության ծառայեցնելու, ինչը այսօր չունեն, ու սա նաև կբերի մեր ինտելեկտուալ բանակի ստեղծմանը, իսկ ինչ վերաբերվում է բանվորա գյուղացիական բանակ ստեղծելուն, որ ասում եք դուք այս օրենքը միտված եք, ասեմ, որ այդպես չէ, մեր փոփոխություններով այսօր շարքային կազմի պայմանագրային զինծառայողը, եթե ատեստավորումը հանձնի և ստանա 5 գերազանց գնահատական, նա կստանա ավելի քան 500,000 դրամ աշխատավարձ, պատկերացնում եք չեք, 20 տարեկան քաղաքացինով չունի կրթություն, բայց լավ զինվորական է և ստանում է գերազանց, նա կարող է ստանալ ավելի քան 500,000 դրամ աշխատավարձ։ Նարեկ Բաբայան,